Սոցիալական ոլորտում սկսվեց կոռուպցիայի դեմ պայքար, ձերբակալություններ եղան, այդ ձերբակալությունները, կոռուպցիայի դեմ պայքարը որոշակի չափով օգնեց արդարության վերակազմանը նպաստառուների համակարգում։ Ես ճիշտ ասած ինքամ տեղյակ չեմ, թե նպաստառուների այս երբոր սոցիալական սոցառայություններում ձերբակալությունները արվում եւ այն եւ այլն, բայց ինքը սովորաբար տեսեք, պետությունը ինքը երբ որ մի գործողություն ես անում, պետք է զգուշ լինես, որ ունքը սարքելու աշնան հետը չանես։ Հիմա օրինակ վերջերս մի բան գրեցի, երբ որ դպրոցներում սկսել են ինչ-որ ձերբակալ, հասկանում ենք Հայաստանում համատարած մասսայաբար բոլոր դպրոցներում եղել են կոռուպցիոն երևույթներ, դրամահավաքի եւ այլն եւ այլ երևույթներ։ Ինքը պետք է դրա դեմը պայքարել, արգելել, բայց օգտագործել քարոշչական եղանակով եւ ինքը վարկաբեկել ամբողջ քրտական համակարգը, ինքը բացասական երևույթների կբերի։ Առասարակ առանց այդ դպրոցների վիճակը, նույնիսկ սոցիալական ծառը, գիտես ինչ, կոռուպցիայի դեմ պայքարը պետք է համապատասխան մարմինների սուրբ պարտականություն լինի եւ դա ամենօրյա գործընթաց լինի, որ մարդիկ հասկանան, որ առանց կաշխարի պետք է ապրեն։ Իրենք պաշտոնյային այդ է սահմանված աշխատավարձը, ուզում ես կաշխատես, չէ՞ գնա բիզնես արա կամ մեկ այլ գործով զբաղվի։ Բայց դա քարոշչական նպատակով փորձել ամբողջ հասարակության ուշադրությունը բևեռել եւ իրենց վադաբրելու մեղքը դրա վրա բարձրել, դա արտարածում չի, որովհետեւ ի վերջո կհասկանան, որ այդ, ասես ասած, այդ աղմուկն էլ մարավ, բայց իրանց վիճակը չփոխվեց։ Դա հասկանալի է, սոցիալական նպաստները դա մենը շատ մարդկանց համար գոյատևման միջոց է, բայց այդպես չի եղել, որ ամենածայրահեղ ընտանիքները զրկված են եղել սոցիալական նպաստ ստանալուց։ Այլ խնդիր է, որ մարդիկ, որոնք կարող էին առանց այդ նպաստի գոյատևել կամ իրենց գլխի ճարը տեսնել, իրենք էլ են ինչ-որ ճանապարհներով սողոսկել այդ ցուցակները։ Այսինքն այդ ցուցակների մաքրումը ինքը չի բերում սոցիալական ծայրահեղ ընտանիքների վիճակի կտրուկ պահելու, այսինքն դրանք միմյանց հետ կապել, այսինքն դա չէր կարող փոխել իրավիճակ, սոցիալական, սոցիալապես ապրող մարդու վիճակը չէր կարող փոխել, արագ գոնե չէր կարող, ուծե երկարաժամկետ առումով փոխի, որ վիճակը շատ փող լինի, նպաստները ավելանան եւ այլ եւ այլ։ Բայց նույնիսկ ասում ամենակարևոր խնդիրը տնտեսության ստեղծումն է, փողերի ռացիոնալ օգտագործումն է։ Ես առաջարկություն եի անում, դա 124 միլիոն է, հասկանում եմ, մեծ գումար չէ պետության համար, բայց տարբեր ընտանիքներին օգնելու համար հսկայական 250,000 դոլարով մոտապես 10-ականի ընտանիքի բնակարան կարելի էր գնել։ Ինքը կարելի էր այդ միջոցառումը անել, բայց ասել, ինչպես հեղափոխություն ենք արեկամավոր, առանց հատուկ ծախսերի, առանց միջազգային ուժերի սնուցման, անում ենք, չգիտեմ, ովքեր ուզում են մասնակցել, իրենք իրենց միջոցներով կամավորական հիմունքներով միջոցառումներ են կազմակերպում, եւ այն գումարը, որը հատկացրել ենք այդ միջոցառումը կազմակերպելու համար, այս ընտանիքների խնդիրն ենք լուծում, կամ այս հիվանդ երեխաների բուժման վրա ենք ծախսում, եւ դա թող լինի քաղաքացու օրվա նվերը այդ ընտանիքներին։ Դեպ ես ասում եմ, նորից եմ ուզում կրկնել, մի ընտանիքի ճակատագիրը հրգելը ավելի կարևոր եւ մեծ է, մեծ բան է, քան ասենք մասսաներին, մեծ մասսաներին տանել ինչ-որ զվարճանքներ պարգևել, առավելևս բոլորս հասկանում ենք, որ նման միջոցները, որ բյուջեից, հանրապետական բյուջեից հատկացվում է կամ չգիտեմ, իրանք հիմնականում գնում են հանրապետության հրապարակում, որովե միջոցառման են բավարարում, եւ հանրապետության հրապարակում հավաքված մարդկանց ինչ-որ ժամանցը կազմակերպելու համար է ծածվում։ Կապրենք, կտեսնենք, տասված, որ սխալվում է, մնացել է մի շաբաթ, որտեղ տարբեր քննարկումների, երբ որ ես գրել եմ ես մասին, ինձ նաև քննադատում են, թե չես ուզում, որ հանրապետության ամբողջ, ես ասում եմ, դա այն մարդիկ, որոնք հավաքվում են հանրապետության հրապարակում, օրական մի 10 առիթ ունեն զվարճանալու մայրաքաղաքում,
Այսին մեկ զվարճանք ավել, մեկ զվարճանք պակաս, այդ մարդկանց կյանքում ոչինչ չէր փոխում։ Միևնույն է, այդ միջոցառումների համար հատկացված գումարը չի կնա Ամասիայի, Աշոտի կամ Գյումրի խեղճ ու կրակ տնօրենում ապրող մարդկանց մի լավ օր պարգևելու վրա, որովհետև դա աննարին բան է, գումարը չի հերիքում և նաև միջոցառումը կազմակերպիչների ընդունակությունը չի բավարարում։ Մենք գիտենք, փորձ ունենք։ Դրա համար արա այդ 124 միլիոնը ծախսած այդ միջոցառման վրա, մեծ հաշվով ոչինչ չէր փոխում, բայց կփոխեր տասնյակ ընտանիքների ճակատագիր, մարդիկ դուրս կգային այդ իրավիճակից, մարդիկ երեք ընտանիքներին է զատկի տոների համար այցելեն, մարդիկ քաղցած սեղանների վրա նստած են երեխաներով, մենք մի ցուց չէին կարողացել առնել։ Ուզում ես նման ընտանիքներին կթողնենք, կհավաքենք հարաբերական հրապարակը, գիտեք, եթե մեր վիճակը պատ է, մենք պետք է խնայողաբար ծախսենք այդ գումարը։ Շռայլությունը մեզ փուլ չպետք է տանք։ Նոր տարվան արեցին տոնածառի տեսքով, հիմա սա այս սրա տեսքով։ Եվ պես շարունակ։ Դիպի վերջ չհասկանանք, որ մենք ենք հարուստ երկիր չենք, մեր քաղաքացիներն ենք լավ չեն ապրում, որ մենք մի բան էլ մեզ շռայլություններ թույլ տանք։ Դա չի նշանակում, թե չնշեն քաղաքացիները։ Սերաստը ինչպես հեղափոխությունն ենք նշում, տոնակատարություններով, չգիտեմ, պողոտաները խորովազ, մորովազ, դրա համար մարդ չէր բաժանվում, ամեն մարդ ինքնաբուխ գալիս անում էր, հասնեիք այն աշյանի, որ մարդիկ ինքնաբուխ իրենց գյուղում քաղաքում տոն էին քաղաքացու օրը առանց միջոցների ծախսման։ Իսկ ես օրինակ շատ լավ կզգայի այդ քաղաքացու օրը, եթե այն գումարը, որը քաղաքացու օրը է նվիրված, հասկանայի, որ այդ գումարը մի ընտանիք է փրկվել, և այդ ցույց տային այդ մասին, և բոլորը հասկանային, որ ճիշտ է, մենք փուչիկներ, դրոշակներ, պլակատների համար գումար ծախսեցինք, բայց մի ընտանիքի ճակատագիր փոխվեց։ Ասում ենք, երկրի կառավարումը այս ձևով կարվի։ Բայց ոչ դա, ասես, մեկ էլ դրանով չեն կարող ամբողջ հասարակության աղքատությունից հանել, եթե չեն կարող ամբողջ հասարակության աղքատությունից հանել, ուրեմն գումարը բանում ենք, շորանենք գիտեմ ինչերի վրա։